Սոֆիա Պողոսյանն ու Աշոտ Տեր-Մաթևոսյանը հանրության կողմից ամենասիրելի աստղային զույգերից մեկն են։ Հեռուստադիտողը նախ նրանց սիրեց ու ընդունեց որպես սերիալային զույգ, ապա նաև իրական կյանքում։ Դերասանները իրենց սերը տևական ժամանակ չէին հանրայնացնում ու միայն հարսանիքից հետո հաստատեցին այն լուրերը, որ միասին են։ Սոֆիան հիմա արդեն իր Instagram-յան էջում հաճախ է ընտանեկան ջերմ լուսանկարներ հրապարակում։ Օրերս նա նոր ֆոտոշարք ներկայացրեց, իսկ արդեն այսօր կիսվել է ամուսնու հետ ռոմանտիկ լուսանկարով։ «Իմ սեր» լուսանկարին կից գրել էր Սոֆիան։ Առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ հրապարակում, որոնք դերասանուհին այս շրջանում արել է իր սոցիալական էջերում։